ինչով եք լցնում ձեր ազատ ժամանակը։ Դիտում եք հեռուստացույց, զբաղվում եք ինտերնետով, թե գիրք եք կարդում։ Իսկ երբևէ մտածել եք պատրաստել նկարներ ոչ ավել ոչ պակաս ձվի կճեպներից։ Հետաքրքրեց, դա ինչպես է արվում։ Շուշանը դրա վարպետն է, նա ձեզ այդ մասին կպատմի։ Մասնագիտությամբ տնտեսագետը ավարտել եմ Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտը, իմ մասնագիտությամբ չեմ աշխատում։ Որն է քո հոբի։ Դա եթե նկարչությունը կարելի է համարել հոբի, ուրեմն նկարչությունն իմ հոբին է, սիրում եմ նկարել, երևի թե դա այն պատճառով, որ մանկուց մեծացել եմ այնպիսի շրջապատում, որտեղ եղել են մարդիկ, ովքեր շատ մոտ են կանգնած եղել նկարչության և առհասարակ արվեստին։ Այս հոբի գաղափարը ծագեց նախ նրանից, որ շատ եմ սիրում նկարել, հետո որոշեցի, որ ինչու ոչ, կարելի է նաև նկարների վրա ինչ-որ բանով հավաքել, առաջացավ այն միտքը, որ ինչու ոչ ձվի կճեպից կամ հուլունքներից, և այդպես ստացվեց, պոտրում եմ ձվի կճեպը, իսկ գույնը, կան նկարներ, որտեղ գույնը ստանում եմ, ներկում եմ ձվի կճեպը, այնուհետև ստանում եմ նկարը, իսկ կան նկարներ, որտեղ կպցնելուց հետո սկսում եմ ներկել։ Հուլունքների գաղափարը հետաքրքիր էր նրանով, որ հուլունքներն ավելի փայլ ունեն և ավելի շքեղ տեսք էին հաղորդում նկարին, երևի թե այդ պատճառով։ Միջազգային ցուցահանդեսին դեռ դրա մասին չեմ կարող մտածել, սակայն Հայաստանում կազմակերպել ինչ-որ ցուցահանդես, մտածում եմ դրա մասին, հուսամ ապագայում կստացվի։ Երազանքներ ունեմ, բայց ըստ իս երազանքներն ավելի հեքիաթային են ու երազանքները երևի թե կարելի է ասել ինչ-որ ձգտում նպատակ։ Իսկ դուք ինչ եք անում ձվի կճեպը, երբ ձվածեղ եք պատրաստում։ Դուք այն գցում եք աղբամանը, բայց պետք չէ գցել այն, ինչ պետք չէ, քանի որ այն ձեզ մի օր պետք կգա։ Լիլիթ Յաղմուրյան, հատուկ նոր նյուզի համար։